Վիվալդի և Պագանինի իտալական երաժշտ արվեստի երկու հսկաների ստեղծագործությունների հատուկ համերգային ծրագրով ջութակահարներ Նիկոլայ Մադոյանն ու Հայկ Կազազյանը հանդես են գալիս Հայաստանի պետական կամերային նվագախմբի հետ դիրիժոր Ջանլուկա Մարչանոյի ղեկավարությամբ։ Սպասված համերգն իրականացվում է Հայաստանում Իտալիայի դեսպանության հետ համատեղ։ Արամ Խաչատրյան համերգասրահում մարտի 21-ի համերգից առաջ գլխավոր փորձի ընթացքում վերջին ճշգրտումներն են անում։ Ջանլուկա Մարչանոն այս համերգը վիրտուոզ ների մենամարտ է որակում. It's like a duel but between two friends. Սա նման է մենամարտի, բայց երկու ընկերների միջև։ Ըստ էության սա վիրտուոզների մենամարտ է։ Նախևառաջ կոմպոզիտորների Վիվալդի և Պագանինի ու նաև բացառիկ է այն իմաստով, որ բեմում երկու վիրտուոզ են՝ Հայկը և Նիկոլայը, որոնք թեև միմյանցից շատ տարբեր են, բայց հենց դա ներկայացնում է նրանց վարպետության կատարյալ բազմազանությունը և ծրագիրն է հրաշալի ընտրված։ Սա փայլուն ջութակահարների առաջին հանդիպումը չէ։ Ամիսներ առաջ միասին նվագել են Պետերբուրգում Սերգեյ Ստադլերի փառատոնում։ Երևանյան համատեղ համերգի նախաձեռնությունը Նիկոլայ Մադոյանինն է։ Ընտրել են շատ սիրված, բայց բարդագույն ծրագիր, որը ջութակահարի գնահատմամբ երբևէ իր գերող ուժը չի կորցնում։ Դե Պագանինի կախաղդ էր ու կնդրի համար հուզիչ և գրավիչ ստեղծագործություններ են, որ գաղտնիկը բացահայտված չէ և մենք նվագում ենք հիանալի եզակի ընտրանի։ Հայկ Կազազյանը շատ ուրախ է երևանյան բացառիկ համերգի և Նիկոլայ Մադոյանի հետ նվագելու համար։ Ասում է, նրա արվեստին հետևում է վաղ պատանեկան տարիքից և շատ վաղուց էր ուզում նվագել համատեղ համերգում։ Համերգային ծրագրում իր սիրելի գործերն են և հատկապես ոգևորված է մի քանի ստեղծագործությունների երևանյան պրեմիերայով, որոնցից մեկն էլ Տարանտելլան է։ Այս համերգում Պագանինի մի պիեսեմ նվագելու Տարանտելլա է կոչվում, ճիշտ ասած, շատ նույնիսկ ջութակահարները այդ պիեսի գոյության մասին չգիտեն։ Անկեղծ ասեմ, ես էլ մի երկու-երեք տարի առաջ չգիտեի, որ այդպես պիես գոյություն ես գտա, զարմացա, ասեցի, ինչ հիանալի պիես է։ Մի անգամ ինչ սովորեցի, բայց որ Կոլյան առաջարկեց, խոսում ենք, ասեց, գուցե Տարանտելլան, ես ասեցի, շատ լավ իդեա, ես վաղուց ուզում էի դա սովորել։ Եվ սա առաջին անգամ եմ նվագելու։ Համերգի նախաձեռնողները խոստանում են, սա հնարավորություն է ճամփորդել ժամանակի և տարածության զուգահեռներում, մեկ համերգում վայելելով տարբեր դարաշրջանների երաժշտական հանճարների գլուխգործոցները։ Նունե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։